Երեխաների գիտակցությունն առ քրիստոնեական հավատք բարձրացնելու, նրանց տարբեր աղանդավորական շարժումների ձեռք պահելու, դեպի հայ առաքելական եկեղեցին երեխաներին ուղղորդելու միտումով, Վանաձորի թիվ 27 հիմնական դպրոցում հաջող են կազմակերպում տարաբնույթ և հետաքրքրաշարժ միջոցառումներ, որոնցում զգացվում է դպրոցի հայոց եկեղեցու պատմության ուսուցչուհի Գայանե Եղիկյանի ուրույն ձեռագիրը։ Վերջինիս նախաձեռնությամբ նմանօրինակ ցերեկույթ էր կազմակերպել դպրոցի 7-րդ Ա-դասարանի բազմաշնոր աշակերտների մասնակցությամբ։ Շուրջ 1 ամիս տևողությամբ նախապատրաստական աշխատանքների ընթացքում միջոցառման մասնակից երեխաները ձեռք են բերել բազում գիտելիքներ հայոց պատմության, մայրենի լեզվի, գրականության և քրիստոնեության մասին։ Նրանք հրաշալի կերպով ներկայացրին քրիստոնեության մուտքը Հայաստան, լեզվի պահպանման համար մղված հայ ժողովրդի բազմադարյա պայքարը և սեփական կրոնին հավատարին մնալու հարատև ձգտումը։ Առանձնապես ընդգծվեց հայ առաջին լուսավորիչների ավանդն այս հարցում։ Զգալի է փոփոխությունը, ինչպես նաև շատ կարևոր է։ Համենայն դեպս ինձ համար շատ կարևոր է այս առարկայի մուտքը դպրոց։ Չմոռանանք, որ ամենամեծ մասնագիտությունը դա մարդ լինելն է, իսկ հայոց եկեղեցու պատմություն առարկան հենց դա է դնում յուրաքանչյուր աշակերտի մեջ։ Գտնում եմ, որ միջոցառումը հասավ իր նպատակին, երեխաները մեկ անգամ ևս մեզ ցուցադրեցին, թե ինչ պայմաններում և երբ է հաստատվել քրիստոնեությունը Հայաստանում, պատմական փոքրիկ էքսկուրսը մեզ օգնեց նաև ինչ որտեղ հիշելուն մոռացածը։ Կարծում եմ, որ միջոցառումները հոգևոր դաստիարակության առումով գնահատելի են և ուսանելի։ Բարձր մակարդակի վրա է գտնվում դասարանը, միջոցառումը։ Մեկ անգամ ևս համոզվեցինք, որ Ամուր պետության հիմքը Ամուր հավատքն է, և երեխաները մեկ անգամ ևս ապացուցեցին, որ իրենք Ամուր պետության հիմքերն են հանդիսանում, գերազանց էր ամեն ինչ։ 27-րդ դպրոցը բավականին լուրջ միջոցառումներ կատարելու առումով արդեն փորձառություն ունի։ Միշտ նկատելի է, որ 27-րդ դպրոցը միշտ ավելի մեծ միջոցառումներ է անում, մեծ, ավելի հզոր, փոքր միջոցառումներից միշտ հեռու է մնում և միշտ պատրաստ է ավելի մեծը, լայնը, կարծես թե անում է լավը կամ չի անում ընդհանրապես, այս սկզբունքով, բայց հաճախ են ներկայացել հատկապես Եղիկյան Գահանեի կազմակերպած եկեղեցու պատմության առարկայի մասով միջոցառումները բավական հետաքրքիր են, շատ նուրբ անցումներով, շատ հետաքրքիր մոտեցումների և հատկապես տարվա որոշակի կտրվածքով տոների առումով նկատելի են դառնում մոտեցումները։ Գնահատելով այդ առումով պետք է ասել, որ այսքան երեխաներ օգտագործել և այդպիսի հնարավորություն ստեղծել, որ շատ քչերին է հաջողվում։ Քրիստոնեական քարոշչության առումով այս միջոցառումները չափազանց մեծ դերակատարում ունեն մեր երեխաների կյանքում։ Ուստի նմանօրինակ ցերեկույթը միայն ու միայն գովասանքի է արժանի։ Նշել ցերեկույթին ներկա քրիստոնեական դասյարակության կենտրոնի տնօրեն Տեր Վահան Քահանա Ազարյանը։ Մեծ ոգևորությամբ ենք պատրաստվել այս միջոցառմանը, միջոցառումը ընթացավ շատ հետաքրքիր։ Ինչ սովորեցիր միջոցառումից, օրինակ գիտես քահանային ինչպես են ողջում։ Այո, ինչպես օգնեցեք տես հայր։ Այս միջոցառումից ես սովորեցի, որ քրիստոնեությունը Հայաստան առաջին է տարածել և ընդունել Աբգար թագավորը, և նա է առաջին քրիստոնյան Հայաստանի, և մեծ տպավորություններ ստացա այս միջոցառումից։ Երեխաները խոստովանեցին, որ ստացած գիտելիքները հայոց կրոնի պատմություն առարկայից ընդհանրապես և կազմակերպած ցերեկույթից մասնավորապես օգտակար և ուսանելի են իրենց համար։ 7-րդ շնորհալի աշակերտները միաժամանակ ցանկություն հայտնեցին հաճախ մասնակիցը դառնալու նման գեղեցիկ առիթների, որոնք հնարավորություն են տալիս թե ներկայացնելու սեփական տաղանդն ու ունակությունները և թե ձեռք բերելու բազում գիտելիքներ։ Մարիամ Սահակյան, Լիլիթ Յովչյան, Միքե Ռուստանգերություն։